Պաշտոնական Բաքուն Հայաստանում Ֆրանսիայի դեսպանին խորհուրդ է տալիս սեփական երկրի խնդիրներով զբաղվել։ Ադրբեջանի արտգործնախարարությունն արձագանքել է ֆրանսիացի դեսպան Ժոնաթան Լաքոթի մեկնաբանությանը Բաքվում, այսպես կոչված ռազմական ավարի պուրակի բացման վերաբերյալ։ Դեսպան Լաքոթը մասնավորապես հայտարարել էր, թե պատերազմը չպետք է ներկայացում բեմադրելու առարկա դառնա։ Երևանում պատասխանելով լրագրողների հարցերին ֆրանսիացի դիվանագետն ընդգծել է, որ այժմ առաջնահերթությունը հակամարտության լուծում գտնելն է, գերիների վերադարձը երկխոսության վերսկսումը։ Ադրբեջանական նոր թանգարանի վերաբերյալ բազմաթիվ բացասական մեկնաբանություններից պաշտոնական Բաքվի ուշադրությունը գրավել է հատկապես Հայաստանում Ֆրանսիայի դեսպանինը։ Ինչ որ հարց մեկնաբանելուց առաջ լավ կլիներ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանը նայեր իր երկրին և ուշադրություն դարձներ, թե ինչպես են հարցերը լուծվում այնտեղ, հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ Լեյլա Աբդուլաևան, հավելելով, որ միջնորդ հանդիսացող երկրի ներկայացուցիչը պետք է առավել պատասխանատու վերաբերի մեկնաբանություններին։ Հիշեցնենք, այս շաբաթ ադրբեջանական թանգարանների շարքը համալրվեց ևս մեկով, որի նմանօրինակն աշխարհում ընդամենը մի քանիսն են, որոնք էլ բացվել են Ադոլֆ Հիտլերի, Սադամ Հուսեյնի նախաձեռնությամբ։ Բաքվում բացված պատերազմի այդ թանգարանում բացի հայկական զինտեխնիկայի ցուցադրության են հանվել զոհված հայ զինծառայողների սաղավարտները, հագուստները, սպանված, վիրավոր, գերեվարված, կապված հայ զինվորների մանեկեններ։ Բացօթյա այդ թանգարանի հանդիսավոր բացման անձամբ է ներկա եղել նախագահ Ալիևը և հրճվանքը չթաքցնելով լուսանկարվել այդ տեսարանների ֆոնին։ Համացանցում տարածված այդ լուսանկարները թերևս ոգևորությամբ են դիմավորել միայն ադրբեջանի քաղաքացիները, դրսում այդ տեսարաններն ընկալվել են որպես հայատյացության ցցուն օրինակ։ Բռնապետից մինչև պատերազմական հանցագործ են անվանում Ալիևին միջազգային մի շարք լրատվամիջոցներ, իրավապաշտպան կառույցներ, քաղաքական գործիչներ, դիվանագետներ, իրենց նախագահին քննադատող քաղաքացիները, սակայն հատուկ կենտ են։ Ադրբեջանական սոցիալական ցանցերում մեծ աղմուկ է բարձրացրել հայտնի պատմաբան Ալթայ Գյոյուշովի բացառիկ մեկնաբանությունը։ Երևի ցանկացել են ճշտամու գանգերից սար պատ կառուցել։ Այժմ սպասում եմ, թե երբեն այնտեղ տանելու դեսպաներին և դասախոսություն կարդալու Կովկասում խաղաղություն կառուցելու մասին, Facebook-ում գրել է ադրբեջանցի պատմաբանը, հարուցելով հայրենակիցների զայրույթը, ռազմական ավարի պուրակը արտաքին և ներքին թշնամիների աչքը հանելու համար է, հաղթողներին չեն դատում, եթե որևէ մեկն իրեն վատ է զգում, թող խեղդվի կասպից ծովում, պատասխանել է ադրբեջանցի օգտատերերից մեկը, մեկ այլ օգտատեր էլ շարունակել է, սրանք հանկարծ սկսել են սիրել հայկական սաղավարտները, ցուցադրում ենք դատարկ սաղավարտները լավ ենք անում։